Duk ies huistunem zanotek padgamavori gortneutyan yerashghikneri masin orenki padgamavori etikayi kanonnerin, vorը samanvats e hudvats 3-um noyn orenki yev vortegh yerkrord masi 8-rd ketum hstak zevakerpvats e. Padgamavorը partavor e hargalits verabermunk tsutsaberel khagakakan ndimakhosneri, azgayin zhogovum hartseri knarkman masnakitsneri, lragrogneri, inchpes nayev bolor ayn anzants nkatmamb, vorons het padgamavorը shpvum e ir liazorutyunnern irakanatsnelis. Hima, ես չգիտեմ զավեշտ գնահատեմ, թե ինչ դուք ներկայացնում եք մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, մեկին, որի ներկայացման հարցի քննարկման ժամանակ դուք որպես պատգամավոր ձեր պահվածքով, ձեր որոշ գործընկերների պահվածքով շատ հեռու էիք այդ էթիկայի կանոնները կիրառելուց, լկտի պահվածքով, մատ թափտալով, ականջ կտրելու եւ ձեռքը ականջ կտրելու, հա լեզուն կտրելու սպառնալիքը չեսնելով դուք հիմա ներկայացնում եք այն մարդուն, որը պետք է իրականացնի մարդու իրավունքների պաշտպանություն եւ այդ թվում նաեւ ընդդիմախոսների իրենց կարծիքը արտահայտելու իրավունքը։ Դուք որպես այս խմբակցության մեծամասնական խմբակցության քարտուղար, դուք որպես պատգամավոր, ինչպես եք գնահատում ձեր եւ ձեր որոշ գործընկերների արարքը հանձնաժողովին նիստում։ Շնորհակալ եմ հարցի համար եւ շնորհակալ եմ, որ ես ձեր խմբակցությունից հնչեց այդ հարցը, որովհետեւ զավեշտը առաջին հերթին այն էր, թե ում եք դուք առաջադրել որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու այդ մեկ, եւ կարծում եմ դուք ես թեմայի վերաբերյալ ամենաքիչը պետք է խոսեք, բայց ընդհանուր առմամբ ես պետք է այդ հանձնաժողովի նիստի ընթացքում տեղի ունեցած ընդհանուր իրավիճակը շատ վատ բնորոշեմ, այո, իրականում պետք է թույլ չտալ, չտրվել սադրանքներին, չտրվել էմոցիաներին, լինել զուսպ, հնարավորինս հավասարակշիռ, բայց յուրաքանչյուր դրվագ պետք է չդիտարկել բացառապես նեղ պրիզմայով եւ միմիայն այդ դրվագը, այլ թե ինչ է տեղի ունեցել դրանից առաջ եւ հետո եւ ինչ ուրեմն գործողությունների հաջորդականության մեջ է այդ ամենը տեղի ունեցել։ Զուտ շատ կարճ անդրադառնամ, ըստ էության Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները առաջադրել էին մի մարդու, ով ոչ մեկ անգամ ավանարկել է Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ նույն բանը կրկնել է նաեւ հանձնաժողովի նիստին, եւ ես կարող եմ ինձ թույլ տալ ենթադրել եւ վստահություն հայտնել, որ այդ ամենը նախորոք շատ գրագետ միգուցե կամ մի քիչ ոչ գրագետ կազմակերպված գործընթաց էր, ըստ էության, որը ղեկավարվում էր ձեր կողմից այդ օրը գործուղված հանձնաժողովի նախագահի կողմից, դուք ձեր բերանով այլևս չեք անվանարկում հայ ժողովրդին, որովհետև դրա պատուգները քաղել եք, եւ հիմա ուղարկում եք մարդկանց, որոնք ձեր պատվերով անվանարկում են հայ ժողովրդին, եւ իմ էմոցիոնալ արձագանքը եղել է հայ ժողովրդի հասցեին հնչած, ուրեմն վիրավորանքին ի պատասխան։ Եվ ես նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, եւ ես հույս ունեմ, որ ձեր խմբակցությունից գոնե մեկ պատգամավոր կանադառնա օրինակ այդ օրը ձեր կողմից առաջադրված թեկնածուին սատարող 20-ից 30 երևի հոգի քաղաքացիների կողմից հնչած արտահայտություններին, որոնք կոչ էին անում բոլոր ուրեմն իշխանության սատարողներին ներողություն այս արտահայտությունը կրկին մեջ վերելու համար մարմինները գլխի վայր կախել ծառերից։ Դա ձեր թեկնածուին առաջադրած հասարակական կազմակերպության կողմից հնչած տեքստներ, ձեր խմբակցությունների կողմից առաջադրած թեկնածուի։ Սա շատ կարևոր փաստ է, եւ ես զարմանում եմ, որ դուք ձեզանից որևէ մեկը չի անդրադառնում այդ դրվագին, բայց անդրադառնում է այս մի դրվագին։ Սա թույլ է տալիս ինձ ենթադրել, որ դուք անմիջական մասնակցություն եք ունեցել այդ ողջ գործընթացին, ելի եմ կրկնում, ձեր կողմից գործողված հանձնաժողովի նախագահի ուրեմն գլխավորությամբ։ Շնորհակալություն։